Մեծարգո վարչապետ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ, քննարկում ենք կառավարության ծրագրի 2019 թվականի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին զեկույցը։ Եվ ես պետք է նշեմ, որ այնինչ քննարկում ենք արդեն 2 օր, թե հարցերի տեսքով, թե զեկույցը ամբողջությամբ լսելով եւ թե հարցերի տեսքով, կարելի է համարել ստացված, եւ մենք կարծես թե բոլորը ստացանք մեր պատասխանները հետևելով ընթացքին։ Ես առանձնացրել եմ 1-2 կետ, որի մասին ուզում եմ խոսել, դա թվերն էին, եւ թվերով ներկայացված էր ամբողջությամբ զեկույցի մեջ, ինչ ծրագրեր է իրականացրել նախորդ տարի կառավարությունը, եւ այս թվերը կլինեին առոչինչ, եթե մենք չզգայինք դրա շոշափելի եւ առարկայական արդյունքը։ Եվ ես պետք է նշեմ, որ մենք դրսում ամենօրյա, ամեն օր քաղաքացիների հետ շփվելով զգում ենք, որ այդ թվերը իրական են եւ այդ թվերը արտացոլվում են նաեւ իրականության մեջ, որովհետեւ իմ գործընկերները նշեցին մարդիկ, որոնց աշխատավարձը նախորդ տարում բարձրացվել է կառավարության կողմից, որոնց համար լուծվել են սոցիալական խնդիրներ, ապահովել է ենթակառուցվածքները ապահովել եւ մնացած բոլոր ոլորտներում, որտեղ եղել են բարեփոխումներ, դա ուղիղ ազդել է մեր քաղաքացու կենսամակարդակի վրա։ Եվ այն ծրագրերը, որոնք որ իրականացրել է կառավարությունը, թե հարկային օրենսգրքում փոփոխություններ կատարելով, եւ թե գումարի ճիշտ պաշտման հետևանքով ուղղելով այն ոլորտներին, որոնք դրանց կարիք ունեն, դա տվել է մուլտիպլիկատիվ էֆեկտ, եւ այսօր մենք տեսնում ենք այս թվերը, որոնք որ մեր կառավարության լավ գործունեության եւ քաղաքական կամքի դրսեւորման հետևանք են։ Եվ առավել շոշափելի դարձավ կորոնավիրուսը այս տարվա, երբ մենք տեսանք, որ այս վերջին 2 ամիսների ընթացքում մենք չունեցանք ցնցումներ, թե տնտեսական ցնցումներ եւ թե քաղաքական ցնցումներ, եւ այն ծրագրերը, որոնք որ կատարվել են, իրականացվել են նախորդ տարում, այսօր կորոնավիրուսի պայմաններում եւ այս ճգնաժամի պայմաններում, կարելի է կոչել ճգնաժամ արդեն, տալիս է իր արդյունքները, եւ մենք անցնցում եւ մեր քաղաքացիները հնարավորինս կարողանում են դիմակայել, արդեն իսկ օգտվելով այն ծրագրերից, որոնք որ այս տարի առաջարկում է կառավարությունը, եւ դրանք միմիայն նախորդ տարվա արդյունքների հետևանք են, այս տարվա թե եկամուտների ապահովում է եւ թե այն ծրագրերը, որոնք որ եղել են, եւ մենք կարծես թե հաղթահարում ենք այս ճգնաժամը։ Մեկ այլ խնդրի մասին կնշեմ, որը որ մեզ սպասվում է, դա հետագայում մեր ճգնաժամի հաղթահարումն է, եւ այստեղ ունենք մենք յուրաքանչյուրս անելիք, յուրաքանչյուր քաղաքացի, եւ քաղաքացին պետք է գիտակցի, որ կառավարությունը հոգատարությամբ է լծված իրենց հանդեպ եւ ցուցաբերում է հոգատարություն եւ ամեն ինչ անում է, որպեսզի իրենց կենսամակարդակը բարձրանա, բայց միևնույն ժամանակ այն քաղաքացիները, որոնք որ չունեն կարիքը այն ծրագրերից, որոնք որ առաջարկում է կառավարությունը, նրանք երբեք չպետք է փորձեն օգտվել այդ ծրագրերից, որովհետև այդ ծրագրերը ուղղված են այն մարդկանց, որոնք որ ունեն դրա կարիքը։ Եվ իմ կարծիքով, նաև հետևելով, տեսնելով այս զեկույցը, թե ինչ է կատարվել նախորդ տարում եւ ինչեր է սպասվում այս տարում, մեր քաղաքացիները պետք է գիտակցեն, որ պետությունը եւ բյուջեն այլևս այն տեղը չէ, որտեղից կարելի է կենցաղային լեզվով ասալ մի բան պետք է փոկել կամ քերել, այլ մենք պետք է վերաբերվենք հոգատարությամբ եւ այն գումարները, երեք որտեվ խոսվեց մեր գործընկերների կողմից, որ մարդիկ գումար են ստացել, ինչ որ խնդիրներ է առաջացել եւ պետք է հետ վերադարձնեն, ես նույնպես կարծում եմ, որ այո, պետք է հետ վերադարձնեն, որովհետեւ այդ գումարները նախատեսված է այն մարդկանց համար, որոնք որ ունեն իրենց իրականում ունեն այդ կարիքը։ Հիմնականում սա էր իմ ասելիքը։ Ես շնորհակալություն եմ հայտնում եւ կառավարությանը կատարված աշխատանքի համար եւ մեր քաղաքացիներին եւս մեկ անգամ կոչ անում, որ հնարավորինս չդիտարկեն, այլևս երբեք չդիտարկեն պետությունը եւ բյուջեն ինչ որ մի բան փոկելու կամ քերելու օբյեկտ, որովհետեւ մեր կառավարությունը բոլոր քաղաքացիների նկատմամբ ունի այն վերաբերմունքը, մասնավորապես այն կարիքավորները, եւ անում է ամեն ինչ, որպեսզի իրենք ստանան իրենց հասանելիքը եւ կարողանան ապահովել եւ իրենց գոնե մինիմալ կենսամակարդակի եւ առօրյա կենցաղային հարցերը։ Շնորհակալություն։ Հաջորդ ելույթ հարց